ես տալու։ Կամ մեր նման կտառապեր, կամ սիրտը էլի չէր դիմանա, կամ էլ իր ընկերների հետ կհամախմբեր եւ Նիկոլին կճանապարհեր։ Այդ երեք տարբերակ։ Պարոն Շարմազանով, նաև Եվ ես նույնը կարող եմ ասել եւ Վազգենի Պահ Սարգսյան, եւ մեր մնացած երևելիները։ Ես եթիներով հարցերին չեմ ուզում պատասխանեմ։ Հենց չի որ պակաս քիչ մարդիկ կան։ Արցախյան առաջի վարչապետը կա, առաջի նախագահը կա, երկրորդ նախագահը կա, երրորդ նախագահը կա, բայց դժբախտաբար Նիկոլի կառավարությունն էլ կա։ Ներքաղաքական խնդիրներին անդրադառնանք։ Երեկ Հայաստան խմբակցությունը առավոտյան մեկ այլ հարց բարձրաձայնեց։ Բայց մերոնք չեն խոսել դրա մասին։ Ձեր կարծիքն էլ է հետաքրքիր, ինչ եք կարծում այս ամենը։ Իմ կարծիքը մերոնց կարծիքից չի տարբերվում։ Ես կարծում եմ, որ մանավանդ հիմա, քանի որ այս հոգևոր թեմաները տրենդի մեջ են, չնայած դրանք իմ համար տրենդ չեն, դրանք ազգային, ասիկը հոգևոր անհրաժեշտություն է, բայց ավետարանում ասում է, այոն պետք է այո լինի, ոչը ոչ։ Ինձ համար ավելի հասկանալի կլիներ, եթե Հայաստան խմբակցության մեր գործընկերները միանգամից ասեն, չենք ստորագրում։ Մանիպուլյացիաներ չեն սրանք։ Չեմ ուզում ես որակումներ տամ, եթե ստորագրում եք, Մամիջանի թղթի տակ ստորագրեք, եթե չեք ստորագրում, ասեք չեք ստորագրում, մի պետք չէ, չեմ ուզում այլ որակում տալ։ Դրած է, ինչ տարբերություն։ Ոնց որ մի կես ինքը ասա, դու լար փող պետք է լի, ասես դու, ասեմ ջեբս դրած է, ինչ տարբերություն։ Ու տարբերություն չլեր, քեռիդ մորքուրդ կլներ, էլի։